Կարող է մարդ կա, որ իրոք ընկեր է, իրոք ընկեր է, լավ կամ վատ, ընկեր է։ Ու ունի ինչ-որ մի մասնագիտություն, իր մասնագիտությամբ կրնա քեզի օգնել։ Կամ չունի այդ մասնագիտությունը, քեզ էլ դու մասնագետի կարիքն է պետք։ Ինքն որ գա քեզի խանգարե լավ չէ, չգա, ավելի լավ ընկեր չի եղնի։ Դու դուր մասնագետին գտնիս, ընկեր դե չեղնի խոսքը, էլի։ Չէ, այսինքն ինչ կուզեմ ասեմ, որ այդ լավ ու վատ ընկեր հասկացողությունը, որ կսեն, սիկ լավ ընկեր ենիկ, կամ մարդ է կար, որ կսե լավ ու վատը, որ կամ ընկեր է, կամ ընկեր չէ, չէ՞։ Հիմա ի՞նչ է հասկանանք, այդ մարդը ընկեր է, թե ընկեր չէ։ Դե, դիք բարդ է։ Օրինակ, ինչ կրիտերիներ։ Գիտես ինչ է, ավելի շատ ես միշտ սպես եմ մտածել, ես ինչքան եմ պատրաստ իրա համար ընեմ, ես եթե բեսամ շատ եմ պատրաստ իրա համար ընեմ, ուրեմն ինքը իմ ընկերս է։ Հալալ է, ճիշտ կմտածես։ Այսինքն բանը իրա մեջ չէ, բանը քո մեր մեջ է, չէ՞։ Այսինքն դու այդ մարդուն ինչ կընկալես քեզի։ Այսինքն թվա միշտ է մեր մեջ։ Հա, միշտ է մեր։ Հետո մենք եթե вообще փողոցը անծանոթ մարդ նոր անցնի քեզի բարև չտա, չես նեղենա, էլի, որովհետև դու առանձնապես իրան սպասելիք չունեիր, որ լավություն է չենե չես նեղենա, ինչ որ տեղ եմ չօգնե, բայց որ ծանոթ եղնի ու չօգնե մի ամ հարցում որտեղ որ կրնար օգներ, կնեղենաս ինչից, որովհետև դու իրանից ունեիր սպասելիք։ Այսինքն դու քո սպասելիքներիդ չիրականացումից կնեղենայիր, ոչ թե իրանից։ Ինքդ պես է եղել միշտ, էլի, իրա մոտ բան չի փոխվել, կամ ինքդ պես է։